Հայաստանի Հանրապետության անկախության 27-րդ տարեդարձի արդիվ վարչապետ Նիկոլ Փաշինյանը այցելել է Եռաբլուր զինվորական պանթեոն։ Նրան ուղեկցել է Հայաստանի նախագահ Արմեն Սարգսյանը, Արցախի Հանրապետության նախագահ Բակո Սահակյանը, Նորին Սուրբոցություն Տերտեր Գարեգին II ծայրագույն պատրիարք և ամենայն հայոց կաթողիկոսը, ազգային ժողովի նախագահ Արա Բաբլոյանը։ Վարչապետը ծաղիկներ է դրել սպարապետ Վազգեն Սարգսյանի, Անդրանիկ Օզանյանի շիրիմներին, անհայտ կորած ազատամարտիկների հուշակոթողին և ծաղկեպսակ զոհ ազատամարտիկների հիշատակը հավերժացնող հուշահամալիրին։ Ազգային ժողովի պատգամավոր ԵԿՄ անդամ Արամ Սարգսյանի վարչության փոխնախագաների պատանի երկրապահների ուղեկցությամբ ԵԿՄ անդամները այցելել են Եռաբլուր։ Նրանք ծաղիկներ են դրել ԵԿՄ հավերժ նախագահ սպարապետ Վազգեն Սարգսյանի, զորավար Անդրանիկի և հայրենիքի ազատության համար նահատակված մյուս հերոսների շիրիմներին։ Հայաստանի անկախության տոնի արդի վարչապետ Նիկոլ Փաշինյանին շնորհավորական ուղերձ է հղել Ամերիկայի Միացյալ Նահանգների նախագահ Դոնալդ Թրամփը։ «Մեծ արգո վարչապետ, ամերիկյան ժողովրդի անունից շնորհավորում եմ ձեզ և Հայաստանի ժողովրդին ձեր ազգային անկախության 27-րդ տարեդարձի արդիվ»։ Ասված է ԱՄՆ նախագահի շնորհավորական ուղերձում։ Այս տարի Հայաստանը տոնելու շատ բան ունի խաղաղ ժողովրդական շարժումը մի նոր դարաշրջան բացեց Հայաստանում և մենք պատրաստ ենք աշխատել ձեզ հետ օգնելու իրագործել կոռուպցիան արմատախիլ անելու անկախ դատական համակարգի, քաղաքական և տնտեսական մրցակցության վրա հիմնված ներկայացուցչական և հաշվետու կառավարում ու իրավունքի գերակայություն հաստատելու ձեր ժողովրդի կամքը»՝ իր ուղերձում գրել է Դոնալդ Թրամփը։ Իսկ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի ուղերձում նշվում է. «Վստահ են, որ համատեղ ջանքերով կկարողանանք ապահովել դաշնակցային կապերի հետագա զարգացումը, երկկողմ հիմքի վրա բազմակողմ համագործակցությունը, ինչպես նաև եվրասիական տարածքում ինտեգրացիոն գործընթացների շրջանակում գործընկերային փոխգործակցությունը»։ Դա անկասկած համապատասխանում է Ռուսաստանի և Հայաստանի ժողովուրդների շահերին և համահունչ է տարածաշրջանային անվտանգության ու կայունության ամրապնդմանը։ Կանաչ Երևան կարգախոսով քարոզարշավն անցկացրած ռեֆորմիստների կուսակցության անդամները գոհ են քարոզչության ընթացքից։ Նրանք կրկին անդրադարձան ծրագրային այն կետերին, թե հոգալու են նաև անօթևան շների մասին։ Քաղաքապետի թեկնածու Արտակ Ավետյանը նշում է. Ասում են, ձմեռը լինելու է ձենաշատ և քաղաքը պետք է արժանի ձևով նախապատրաստել ձմեռվա։ Դա մեր առաջնային խնդիրն է լինելու։ Մյուս ծրագրերը, իհարկե, չկան մեր մոտ թիրախային, նաև երկրորդական, առաջնային չկան, մենք բոլոր ծրագրերը զուգահեռ պետք է տանենք առաջ ըստ կարևորության։ Խնդիրները բոլորն էլ գիտենք, դա հաղպահանություն է, տվյալ պահին տրանսպորտային խնդիրներ կան, որոնք իհարկե լինելու են մեր ուշադրության կենտրոնում։ Երևանցի ներդաշինքի քաղաքապետի թեկնածու Արարատ Զուրաբյանի խոսքով որոշ քաղաքական ուժեր այս ընտրություններին փորձում են իրենց հնարավորությունները արտահերթ խորհրդարանական ընտրությունների շրջանակում։ Նա քաղաքացիներին կոչ է անում ավական ընտրություններն ընդունել որպես Երևանի ընտրություններ և չկապել այլ գործընթացների հետ։ «Մենք ընտրում ենք Երևանի ավականի, որը որ ընտրելու է Երևանի քաղաքապետ, Երևանի քաղաքապետի գործառույթները շատ հստակ են և արձանագրված են Հայաստանի Հանրապետությունում գործող օրենքներում և դրանք գործառույթներ են, որոնք պարտադիր է իրականացնել շատ մասնագիտորեն, շատ հստակ, որովհետև դրանց, ասենք, վատ կատարումը բերում է մի վիճակի, որը մենք մոտավորապես ունենք այ հենց հիմա»։ Գագիկ Ծառուկյանը ելույթ ունեցավ Բարգավաճ Հայաստան կուսակցության քարոզարշավի ամփոփիչ հանրահավաքում։ Ըստ նրա, հաղթելուց հետո միանգամից սկսելու են աշխատել։ «Ես հետևելեմ, իրենց կողքը կանգնած եմ, կթերանա Նայրա Զորաբյանը, ուրեմն Խորանի Վայևիջանը, կթերանա Վայևիջանը, Պետրոս Ղազարյանը, կարևորը մի անձով չի, պետք է նրանք մտածեն, որ եթե ուշադիր չեղան քաղաքացու նկատմամբ, ուրեմն իրենց տեղը մշտական չի»։ Ձեզ ասում, ում կցանկանաք, նրան էլ ձեր ձայնը տվեք, ում հավատում եք, ում գիտեք դա կարողանել, այդ հնարավորությունը ձերն է»։ Հայաստանի Սփյուռքի նախարար Մխիթար Հայրապետյանի գլխավորած պատվիրակությունն աշխատանքային այցով գտնվում է Սիրիայում։ Երեկ երեկոյան նախարարը հանդիպում է ունեցել Դամասկոսի հայ համայնքի ներկայացուցիչների հետ։ Ըստ Սփյուռքի նախարարության մամուլի և հասարակայնության հետ կապերի վարչության, 2011 թվականից ի վեր, երբ սկսվեց սիրիական պատերազմը, Մխիթար Հայրապետյանը Հայաստանը ներկայացնող առաջին պաշտոնյան է, որ մեկնել է Հալեպ։
Հայաստանի Հանրապետության անկախության 27-րդ տարեդարձի առիթով Բաղրամյան 26-ի դռները բացվեցին։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց ի նշան այն բանի, որ Հայաստանի իշխանությունը այլևս երբեք մեկուսացված ու կտրված չի լինի ժողովրդից։ Հայաստանի քաղաքացիները այսուհետև ազատորեն կարող են մուտք գործել վարչապետի հետագայում նախագահի նստավայրի տարածք եւ այն օգտագործել որպես զբոսավայր, որպես ժամանցի վայր։ Մենք հույս ունենք, որ այս դռները այլևս երբեք չեն փակվի, խորհրդանշելով, որ Հայաստանի Հանրապետությունում իշխանությունը այլևս անշրջելիորեն պատկանում է ժողովրդին։ Ժպտալով եւ բարևելով բոլորին, ժառանգություն կուսակցության քաղաքապետի Թեկնածու Ռաֆի Հովանիսյանը Արամ Խաչատրյան համերգասրահի մուտքի մոտ ողջունում է երևանցիներին։ 27 տարի առաջ այս օրը, սեպտեմբերի 21-ին, Հայաստանի Հանրապետության ժողովուրդը հանրաքվեի միջոցով իր գերագշիր մեծամասնությամբ որոշեց վերականգնել մեր պետական ինքնիշխանությունը եւ երկու օր անց, այսինքն Երևանի ԱԲԿ-ի ընդրությունների օրը հրճակվեց Հայաստանի Հանրապետությունը։ Շնորհավորում եմ բոլորին։ Ամփոփելով քարոզարշավի ընթացք, Ռաֆի Հովանիսյանը Երևանի ԱԲԿ-ի ընտրություններին մասնակցող կուսակցությունների եւ դաշինքների բազմազանությունը օրհնություն համարեց, իսկ ժառանգության մասնակցությունը նախախնամություն։ Օրենքի բնդմամբ մեզ ուղեկցեցին դեպի մեր դարբերանշանը, դեպի ժառանգություն։ Համար 5 ժառանգություն։ Համար 5 ժառանգություն, որը ներկայացնում է Բարուչ Սևագի 5-րդ եղանակը, որը Երևանցին իր քվեարկությամբ բերելու է Հայաստանի Հանրապետության եւ հայ ժողովրդի 5-րդ եղանակը, ոչ թե սիրային պատմություն է անհատների միջև, այլ համազգային ԱԲԿ է, համապետական, համակաղակացիական ԱԲԿ։ Ժառանգությունը վստահ է այս ընտրություններից հետո Երևանի քաղաքապետարանը պատկանելու է բոլորին։ Ոչ միայն լոզունքով, հարթակներից, այլ իրական գիշեր ցերեկ աշխատանքով վերադարձնելու է իշխանությունը Հայաստանի եւ տվյալ դեպքում մեր հրաշալի մայրաքաղաքի քաղաքացուն։ Նավականու ընտրությունների քարոզարշավի վերջին օրը ժառանգականները անակնկալ ունեին։ Քարոզարշավի վերջին օրը իմ քայլը Դաշինքի քաղաքապետի Թեկնածու Հայկ Մարությանը բաց չի թողնում առիթը լուսանկարվելու։ Նա շրջում է կենտրոն համայնքի բակերով եւ կոչ անում քվիարկել իր օգտին։ Հայկ Մարությանը քարոզարշավի ընթացքը դրական է գնահատում։ Շատ բարձր եմ գնահատում մեր թիմի աշխատանքը, նաեւ բարձր եմ գնահատում ընդհանուր քարոզարշավի ընթացքը։ Շատ ազատ էր, բոլորի տրված էր հավասարնարարություններ։ Բայց եւ հավելում է, քարոզարշավի ընթացքում իրենց դեմ սև PR է իրականացվել։ Ոնց որ թե ամբողջ սև PR-ը մեր նկատմամբ էր իրականացվում, բայց մենք դա ասենց տեղավորում ենք ընդրապայքարի մեջ։ Քաղաքապետի պաշտոնում Հայկ Մարությանն առաջինը կլուծի աղբահանության խնդիրը, իսկ մնացած ծրագրերը կյանքի կոչելու համար միջոցներ կգտնի։ Երևանի բյուջեն բավարար է շատ ավելի շատ բաներ անել, քան անելու համար, քան արվում էր մինչ այսօր, եւ իհարկե կան ծրագրեր, որոնք պահանջելու են նաեւ ինվեստիցիաներ, որը մենք իրականացնելու ենք։ Ըստ նրա, ներդրողներ կլինեն, որովհետեւ իրենք աշխատելու են մաքուր եւ թափանցիկ։ 27 տարի առաջ այսօրը 1991 թվականի սեպտեմբերի 21-ին Հայաստանում անցկացվում է անկախության հանրաքվե։ Խորհրդային Հայաստանի քաղաքացիները պատասխանում են հարցին. Համաձայն եք, որ Հայաստանի Հանրապետությունը լինի անկախ ժողովրդավարական պետություն։ Этот день проходит в эмоциональной атмосфере, в атмосфере воодушевления, но не надо думать, что армянский народ подходит к референдуму эмоционально, только исходя из патриотических чувств. Нет, это политический акт,
ասոզնանը ակտ։ Անկախության օրվան նվիրված առաջին զինվորական շնքերթը տեղի է ունենում 1996 թվականին։ Զորահանդեսին ներկային Լևոն Տեր-Պետրոսյանը, Ռոբերտ Քոչարյանը, Վանո Սիրադեղյանը, Սերժ Սարգսյանը եւ Վազգեն Սարգսյանը։ 1999-ի սեպտեմբերի 21-ին վարչապետ Վազգեն Սարգսյանը ազգային ժողովի նախագահ Կարեն Դեմրճյանի հետ եռաբլուրում է։ Նա հարցազրույցներ չի տալիս։ Զորահանդեսում վարչապետը հուզմունքը չի թաքցնում։ Անկախությունը բացարձակ արժեք է, անկախությունը ինչպես կարելի է հասնել։ Նույնն էլ ասել ես, ինչ կարծիք ես ծնողիդ մասին։ 2000 թվականի սեպտեմբերի 21-ին պաշտոնյաները եռաբլուրում են առանց Վազգեն Սարգսյանի։ Նա սպանվել է 1 տարի առաջ 1999 թվականի հոկտեմբերի 27-ին։ Նրա շիրիմին ծաղիկներ են դնում Ռոբերտ Քոչարյանը, Սերժ Սարգսյանը եւ այլք։ Նույն օրը կառավարության դիմաց բողոքի ցույց են անում անհայտ կորած ազատամարտիկների ծնողները։ Նրանք պահանջում են, որ պաշտպանության նախարար Սերժ Սարգսյանը պատասխան տա, թե ուր են կորել Արաբոջոկատի 78 զինվորները 1992-ի հունիսի 29-ին։ Իսկ երեկոյան արդեն քաղաքական էլիտան անկախության տոնը նշում է ճող սեղանների մոտ։ Կարծում եմ նաև աճելու տեղ ունենք եւ կարծում եմ կաճենք։ 2001 թվականի սեպտեմբերի 21-ին Մոսկվա կինոթատրոնի հրապարակն անվանակոչվում է Շարլ Ազնավուրի անունով։ Նույն օրը ընդունելություն է նաև ՀՀՇ-ում։ ՀՀՇ-ը այցելում է Հայաստանի Հանրապետության առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը։ Այստեղ նրա կողքին են միանգամից երկու նախկին վարչապետ՝ Հրանտ Բագրատյանը եւ Արամ Սարգսյանը։ 2007 թվականի այսօրը իրացման գոտու բնակիչները Բաղրամյան 26-ի մոտ պահանջում են, որ Ռոբերտ Քոչարյանը դուրս գա եւ լսի իրենց բողոքները։ Քոչարյանը դուրս չի գալիս։ Գորիսեցի տիկին Անժելան անկախության օրն առաջին անգամ է նշում Հանրապետության հրապարակում, այն էլ ճախարակով, ասում է, իրենք մինչև հիմա ճախարակով են թելմանում։ Մեր պապերը անթար բրդիթելով են գուլպաններ գործել, աղջիկներին օժիտները տվել, անպայման, մենք պետք է անպայման, եթե աղջիկ եք համուսնացումում, կամ տղա, պետք է իր համար այդ տեղաշորը, օժիտը, գորգը, ամեն ինչը լինի բրդից։ Դուդուկահար Արփինե Տորոզյանը նույնպես Գորիսի մշակույթն է ներկայացնում։ Արփինեն շարունակում է պապերի մասնագիտությունը։ Պապիկի հայրը եղել է Զանգեզուր ֆիլմի դուդուկահարը, ասում է Արփինեն։ Նվագել է Արմենի պարը 36 թվականի։ Այդպես, քանի որ ծնվել եմ երաժշտի ընտանիքում, շատ եմ սիրել այս գործիքը եւ ընտրել եմ հենց այս մասնագիտությունը։ Ես շատ սիրով եմ անում իմ գործը։ Կոտայքի մարզի Նոր Գեղեգյուղն էլ հրապարակ է բերել իրենց յուրահատուկ խնձորները եւ դրանից պատրաստված տարբեր բարիկներ։ Այս պահին Նոր Գեղեգյուղում կա ուրեմն 600 հեկտարից ավելի խնձորի այգիներ, մեր համայնքը ներկայացել է իր խնձորի ուրեմն բերքով, բարիկով, ինչպես տեսնում եք, ուրեմն աճում են 10 սորտից ավելի խնձորներ այստեղ դրա մի մասն է։ Իդեպ խնձորները փորձելու էին եկել պետական վերահսկողական ծառայության պետի տեղակալ Հայկ Սարգսյանը եւ վարչապետի օգնական Նաիրի Սարգսյանը։ Նրանք պարելու առիթն էլ բաց չթողեցին։ Բոլորը իրաց եկիտեր են զգում։ Բոլորը հավասար են, եթե շրջեք, շրջում են վարչապետը, փոխվարչապետը, նախարարները, բարձրաստիճան պաշտոնյաները եւ բոլորը հավասար են։ Անկախ բաղեսած դիրքից իրականում հիմա պաշտոնյաները ոչ թե պաշտոնյաներ, այլ ծառ են ժողովրդին։ Քանի որ այս տարի դեր ունեցան հեղափոխությունը, ժողովրդը իրան յուրահատուկ ձեւի ազատ ազգում, ու այս անկախությունը ոչ միայն անկախ Հայաստանն է, անկախ Հայաստանցին է։ Զբոսաշրջիկներին նույնպես հետաքրքիր էր տաղավարներով շրջելն ու հայկական ուտելիքները համտեսելը։ Ինչ է սա, հաց, տորտ, շատ համեղ է։ Շատ գեղեցիկ է Հայաստանը, մարդիկ շատ ընկերասեր են մեզ համար։ Տոնական տրամադրությունն ու միջոցառումները Հանրապետության հրապարակում կշարունակվեն մինչև 23:00 և կավարտվեն տոնական հրավառությամբ։